Առաջներում հանրությանը հայտնի էր միայն և միայն մեկ տարբերակ. Գողացար, կերար, խմեցիր, հայտնվեցիր, բանտում։ Իսկ հիմա գործում է ընդամենը երկու տարբերակ։ Գողացար, կերար, խմեցիր, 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 դարձար հարբեցող։ Բայց այստեղ շատ կարևոր է գողացար բառը։ Եվ երկրորդ տարբերակը հիմնականն է։ Գողացար, կերար, խմեցիր, գողացար, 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 հայտնվեցիր Հայաստանի Հանրապետության կառավարությունում։ Դե ինչ, բարև ձեզ, եթերում մեր շոուն է Լոս Անջելեսից։ Դե ինչ, մենք վերադարձանք այս պահին վերջին լուրերը համարով։ Ինչու վերջին, որովհետև ցավոք սրտի այդ ամենի մասին միայն և միայն մենք իմանում ենք վերջինը։ Որոշ արևմտյան քաղաքագետներ փորձում են պարզել, թե հայկական վերածնունդ միավորում կուսակցության ստեղծումով կոնկրետ ինչ է ստեղծում Արթուր Բաղդասարյանը։ Եվ ի վերջո, ինչու հայկական վերածնունդ։ Այս թշվառ նոր սկզբի ու վերածննդի կարիք ունենք։ Ահա սա է պատճառը, որ մենք որոշեցինք հենց անվանել մեր նոր համատեղ կուսակցությունը ողորմելի հայկական վերածնունդ, որտեղ մեր ազգը իսկապես վերածննդի կարիք ունի։ Վերջերս ամբողջ աշխարհը ուրախությունից ուղղակի ցնցվում էր։ Լիոնարդո Դիկապրիոին տվեցին Օսկար արձանիկ։ Լիոնարդո Դիկապրիոն վերջապես ստացավ այդ արձանը։ Դե ինչ, Լիոնարդո Դիկապրիոն այսուհետ այդ արձանը ստանալուց հետո փորձելու է միայն և միայն նկարահանվել Գոր Վարդանյանի ստեղծված ֆիլմերում, որովհետև արդեն արձանիկ ունի, էլ ոչինչ իրան չի հետաքրքրում, կարևորը որ կնկարահանվի այդ ֆիլմերում։ Շարունակում ես քո աշխատանքը, բայց զգուշ ու ուշադիր։ Տղես, մենք քեզ մենակ չենք թողնի։ Քո կադրերի տակ գտնվելը ֆորմալ բնութագրում։ Մենք գիտենք, որ դու շարունակելու ես ու հասնելու ես արդյունքի։ Իսկ ինչ վերաբերում է քո անզեն լինելուն, հանգիստ եղ տղես, քո հորեղբայրը քեզ առանց զենք չի թողնի։ Ասում են Գինեսի ռեկորդների գրքում գրանցվել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախարարությունները միացնելու և անջատելու արագությամբ։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի, այ քեզ բան։ Հանգիստ նստի քեզ, աղմուկը թողեք, աղմուկը թողեք։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ, հանգիստ, ունդերգինդ, հանգիստ նստի տեղդ։ Ինչ բանը կխոսակ, հիմա վախտը չի։ Երբ եք ուզում ունենք։ Շարունակեք, պարոն Այվազյան։ Ես ազվերինի կերազներին հանգստացրեք, հա։ Թե չո ես կհանգստացնեմ սկսեմ քաղաքից։ Արիլը։ Լավ, լավ, վերջ, վերջ, վերջացրեցինք ամեն ինչ, հարցը դնում եմ քվեարկության, քվեարկություն։ Ես խնդրում եմ բոլորը ձեր տեղերում նստեք։ Կողմ 58 դեմ 21 ձեռնպա 0։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը աշխատանքի հրավիրում փախած մտքեր ունեցող մարդկանց կառավարության աշխատակազմում նոր պաշտոններ հորինելու համար։ Կրեատիվ է, կարելի է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նոր կանոնակարգով գեներալ պատգամավորների կողմից ներկայացված օրենքի նախագծի քննարկման ժամանակ կողմ, դեմ, ձեռնպա կոչակները այսուհետ փոխարինվելու են հավասար, զգաստ, թողնել կոչակները։ Պարոն նախագահ, արեք ես մի անգամ էլ մի քննարկեք, արեք ես էլ ժողովրդի սրտով անենք։ Ես տենում եմ սաղից մտքին էլ կա, որ ժողովրդի սրտով են, ինչ է քննարկելու այդքան։ Պետք է ոնց կարո՞ղ ես թողնել մարդը գիտան աշխատեն։ Էլ ինչ է քննարկելու, ասեք դրան ինչ պիտի խաբեք ժողովրդին։ Դերում եմ սաղից մտքին գա, սաղս ուզում ենք այդ գործանենք, բայց չենք ուզում, քննարկենք։ Բերեք գագրած սաղս նստացանք, տղամարդավարի մի հատ քվեարկենք, որ այդ չանցավետ օրենքը բրծցրեք։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի մոտ սովորություն է դարձել անջատել խոսափողը։
Հիմա տող խոսում է, այս տղեն անջատում է խոսափողը։ Կարևոր չի, ասելիք կա, չկա, անջատել խոսափողը եւ վերջ։ Եկա սորություն դարձել, որ վերջերս Երևանի կարաոկե ակումբներից մեկում Շարմազանովը անջատել է երկիչի խոսափողը։ Իմ ուշքը չի գնում, սիրելիս, ձեր միկրոֆոնը միշտ անջատել։ Բայց դուք էլ պետք է լինեք էթիկա եւ կորեկտության սահմաններում եւ գործեք ԱԺԿ կանոնակալ կոնկրետի շրջանակում։ Որոշ հայ օլիգարխներ մտածված չեն ստեղծում գործատեղեր։ Վախենում են օրերից մի օր, տարիներ հետո էլ, որ իրենց կարող են մարդիկ հայտնվել, որ ասեն. «Հարա դու են գործտվողը, չէ՞»։ Գործածս մտած ցույց դուրա գողացել ասել, եկա դու այդպես ցույց գողացածս։ Պետք է գրեց։ Դու հետ կերան ձեր փողը մենալս գրես, դու կտա որ ինչ գրեց եք։ Ինչ ա գրել եք։ Այդ ինչը որ գրել է տալիս եմ քեզի։ Ինչպե՞ս։ Այդ հանկերը 30-ը հանկը տալիս եմ քեզի։ Հիմնախագահի փդրեմ մի բան արա, քո նախագահին կտա։ Դե ուրեմն ինձ պետք չի։ Դե ամեն ինչ որ ասես հետ գրել։ Հետ գրել։ Ինչո՞վ։ Ինչո՞վ։ Ինչո՞վ որ ապրում եք մինչև հիմա, ինչո՞վ։ Ինեմ ինչո՞վ որ ջերմ ապրում եմ։ Իմ առողջությունս, իմ դուխս դնում եմ ապրում եմ։ Դե շարունակեք ինձ։ Բայց շարունակում եմ։ Ես բա դու ես ֆունգստու։ Ֆունգստում ես դու գերդաստանի հետ միասին։ Բոմժ։ Այս պահին գովազդ է, գովազդային կարճ դադարից հետո մեր տաղավարում կլինի մեր հյուրը։ Դե ինչ մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք տաղավարում ունենք հետաքրքիր հյուր։ Շատ հաճախ սոցիալական ցանցերում, հատկապես Facebook-ում հանդիպում ենք նյութեր, որոնց տակ լինում են անիմաստ, չարացած և տգեղ մեկնաբանություններ։ Ինձ թվում է դրանց բոլոր հեղինակները հենց այդպիսի անիմաստ, չար և տգեղ մարդիկ են։ Ես այդ մարդկանց պարզապես ժողովրդական լեզվով ասված անվանում եմ բոշեք կամ պարզապես աբիժնիկներ։ Եվ այսօր մեր տաղավարի հյուրն է Facebook-յան բոշեքից մեկը՝ Տիկին Զարմինդուխտը։ Բարև ձեզ, Տիկին Զարմինդուխտ։ Բարև Ազիզ ջան։ Ինձ Զարմինդուխտ մի ասա, էլի ցավը տանեմ, ընդհանրապես չեմ սիրում այդ անունը։ Բայց ինչպես ձեզ դիմեմ։ Ազիզ ջան, ինձ օրինակ ամենուր տարբեր անուններով են դիմում։ Օրինակ Facebook-ի մեջ 12 հատ սայթ ունեմ տարբեր անուններով։ Որ մեկն ասեմ։ Ինձ կարաս ասես ուղակի Զարա, պրոստը Զարա։ Լավ, բարձա, Զարա ջան։ Եթե այդպես հարմարա, Զարա ջան։ Զարա ջան, օրինակ ինչու եք դուք բացել, ասենք 12 հատ սայթ Facebook-ում։ Ո՞նց ինչի։ Զարմանալի տղա է, զարմանում եմ ակո վրա այ տղա։ 12 հատ սայթ եմ բացել, որ տարբեր անուններով սաղին լվամ, խայտարակ եմ, պախարակ եմ։ Ուշքս գնում ա դրա համար։ Բայց ինչի, ինչ պարտադիրա, որ դուք անպայման վատ բաներ անեք։ Լսի, պարտադիրա, բայց ի՞նչ ա։ Գիշերը հանգիստ չեմ քնի, չես հասկանում, որ չխայտարակեմ, պորտները տեղը չդնեմ, միածը չպախարակեմ, գիշերը չեմ կարա քնեմ։ Ինչա, ուզում ես սաղ գիշեր նստեմ ու չքնեմ այ տղա, զարմանալի տղա է սա։ Հե, չէ մի զարմացի։ 12 անուններս բացում եմ, հոդվածը կարդում եմ, այսպես մա 12 անուններով տակները մեկնաբանում եմ, կոմենտներով պախարակում եմ, թողում եմ, ուսուս խայտարակում եմ, Ազիզ ջան, վերջում եմ գնում եմ բարի գիշը, ու գնում եմ քնում եմ հագիս, թող իրանք մտածեն, իրանք տարապեն։ Բայց այդքանից հետո էլ գիշերը բարի կլինի։ Շատ լավ էլ գիշերա լինում։ Ինձ հանգիստ պարկում եմ ու քնում եմ։ Դուք հիվանդ եք։ Դասը երազից մեջ եմ տենում, թե դրանց որ խում խայտարակել են, ոնց են տարապում։ Հա, բայց ձեր արածը հիվանդություն է։ Ինչ եք մարդկանց վարքաբեկում, վիրավորում, անձնական վիրավորանքներ հասցնում։ Չէ, Ազիզ ջան, հիվանդը դուք եք, որ մեր նման առողջներին հիվանդ եք ասում։ Ոնա քո կարծիքով Facebook-ը ինչի համար է։ Դե, ասենք իրար հետ շփվելու։ Ոչ, Ազիզ ջան, ոչ։ Ոչ թե իրար հետ շփվելու, այլ իրար վրա շփելու համար է։ Ամենց էլ շփում վրեկները տակներից դուրս են գալիս։ Լավ, պարզա, ձեզ հետ անհնարին է։ Սիրելի հեռուստադիտողներ,
ուզում եմ ասել, որ այսօրվա մեր տաղավարի հյուրը։ Լսի, այս հաղորդումը դիեպես գցելու Facebook, չգիտեմ։ Ընդենց կոմենտներ եմ գրելու տարակվես։ Հանկարծ չկատաղես այդ ռայտի իմացի, որ իմ նման բոշեկն են անում։ Գիտեք ինչ ուզում եք արեք, հա, հանգիստ եղեք, ես խնդիր չունեմ, ես արդեն պատկերացնում եմ, ովքեր են վատ մեկնաբանություններ թողնողները, դե պարզ արդեն ձեր նման հետ ինչ խոսեմ, ստված ես սուլ եմ ընգել, ես։ Այմ արդ, դե ես լավ հարևանում, էլի բավական, շատ լավ հարևանում քո համար, դեն ստրատեգիչսկի հարևանում ազս ջան, մեջքդ կանգնացեմ վերջապես։ Բոլա հայմարդ, մեջքիցս իջի, արդեն մեջքս ցավում ա։ Քո լավը խոսքով, ինձ պետք չի, քո լավը գործով ա պետք է, որ գործով ապացուցես։ Լսի, ինչ անշնորհակալ հարևանս բավական, ես ինչ չեմ անում քեզ համար, ինչ չեմ անում, նու սկաժի։ Հենց էտ ա, որ ոչ մի բան չես անում իմ համար, մենականի մաս խոսում ես, ու անկապ մենակ օգտվում ես ինձանից, տոլիկ։ Իրականությունն ասա էլի, իրականությունը, երբ որ քեզ պետքա, գալիս ես ու օգտվում ես, բայց հենց ինձ մի բանա պետք, գոյություն չունես, տոլիկ ջան, գոյություն չունես։ Վայ, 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 ամոտ ես բավական, ամոտ, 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 դու գիտես, որ սա հարցերի մեջ այդ Ամերիկա է մղավոր, ես ինչ մղավոր, Ամերիկա է մղավոր։ Նուը, հա, էտա, դու խառնի ու շարը գցի ուրիշի վրա։ Տենցա, ձեր մոտ էլ լավ ստացում, դուք եկեք սա խառնեք, հետո շարը գցեք ուրիշի վրա։ Լավ էլ։ Բավական քո իրիկ, խվատիտ, հորի սարիվ, մորի սարիվ, Ամերիկա է մղավոր, մղավոր ա ինքը մենք։ Արա, չես ամացան։ Տո դու հեր ես տեսել, դու մեր ես տեսել, դու լավ էլի, տո դու շատ խաբար ես մերը դու հերը տով են եղել, մի հատ էլ հլը սուտ երթամամ ես հորը սարեմ, մորը սարեմ, հայեք ամ մարդը սարա, տարիքից է տամաչի։ Ոնց չի եմ տեսել, տեսել եմ։ Արա, հերը քանի տարեկան ես եղել, որ քեզ թողել ա գնացել, հլը չիշտ ասում։ Մերս ինչ, մերս սաղոր է այդ բան էր անում, Կովկաս ստղեքի հետ խմում էր, իանիտ մերություն էլ չեմ տեսը, ճիշտ ասում, այդտես ճիշտ եմ ասում բավական։ Բատերնը մեզ, որ ոչ մի սրբություն չունեք, է, ոչ մի սրբություն չունեք ու անտեղի մենանք երթվում եք, ամոթ, էլի արա, ամոթ։ Չէ բավական, ինձ հավատա, ինձ պաշաստը հավատա բավական, այդ ամեն ինչում Ամերիկա է մեղավոր, այդ Ամերիկա է մեղավոր։ Հավատա բավական։ Հիմա կվեկալ եմ ու կզանգեմ Օբամային, որ տենամ, թե այդ ինչ հարցում են իրանք մեր։ Զանգի, զանգի, ես պահանջում եմ, զանգի։ Կառավարական հեռախոսս որ մեկնահանը, կայն հայեսա։ Սպասի, սպասի, սպասի։ This is Michelle Obama. How are you? Վայ, բարև, սևուկ սիրուն աղջիկ։ Ոնց ես քաղցր ջան, ազիր ջան, լավ ա ամեն ինչ։ I am terrific, just glad to talk to you. How's everything going? Էլի աերոբիկայով ես զբաղվում։ Գնում ես աերոբիկայի։ Ուղ եմ ձեր կլուխ ես, անց համար էլ ատանգու ես համար կարևոր։ It's important for the rest of the country to understand the challenges and the emotions, you know, not just the financial challenges. Barak, you're going to have to shave your beard. Vai, bare, Barak, John, Barak, vai, bare, Aziz, John. Grazie, tanti, hasto, Barak. Հիմաց հանովա։ Հա, ոտ ես ասիս ճան, խոտ չխանգարեցի։ Բարևի, ասա տոլիկը բարևում, բարևի, բարևի։ Տոլիկն աստեղ։ Ստրատեգիական հարևան, ասկեզ բարևը մա։ Դե լավ, լավ մնատղա ճան, չխանգարեմ։ Հա, ասիս ճան, դե մեկ-մեկ են մեզ հյուրեկեք, համեցեք, միսիկի հետ, միսիկի հետ, Լսեմ մի չայ բանակ խմենք էլի տղաձան։ Դե չխանգար եմ ասես ձան դու կարևոր հարցերով ես զբաղված։ Լավ մնաց, հավը տանեմ։ Զանգի մի կորի։ Մի կորի բարակ ձան։ Բա բա։ Լավ հաջողություն։
տեսարարա դե լավ էլի տեսարելի ոս կան տարվա քո հարիվանն էլի անկապ խոսում ես թե հայտարարա չես հավատում խլացի թե զվելի մարդ բարի կամ եմ քեզ չի եզրճակ եկած գրա դինջ ինչպես ասում են ամեն ինչի սկիզբ ունի իր ավարտը իմ շատ սիրելի հեռուստատեսողներ այսօր այսքան էինք պատրաստել ձեզ համար եւ ինչպես կանոն արդեն ուզում եմ հաղորդումն ավարտել կենացով Ես ուզում եմ բաժակ բարձրացնել հայ ժողովրդի համար։ Ընդմիջ ժպտացեք եւ ուրախ երեք եւ ապրեք երկար եւ հարատեր խաղաղ ու կապույտ երկնքի տակ։ Իմ հայ ժողովուրդ, ձեր կենացը։